Բարիօր ազատության եթերում լրատվական կենտրոնն է։ Նախագահը հրաժարվում է ստորագրել սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխությունները, որոնցով ապահովվելու էր դատարանի 3 անդամների հեռացումը եւ Հրաչ Թովմասյանի պաշտոնանկությունը դատարանի նախագահի աթոռից։ Միաժամանակ Արմեն Սարգսյանը չի ասել, արդյոք դիմում է սահմանադրական դատարան։ Հնչում են տարբեր մեկնաբանություններ, որ եթե չի ասել, ուրեմն չի դիմում, հետեւաբար օրենքը ազգային ժողովի նախագահը կարող է ստորագրել։ Այստեղ էլ սակայն ժամկետի հարցն է սահմանադրությամբ նախագահը 21 օր ունի, արդյոք Արադ Միրզոյանը պետք է սպասի 3 շաբաթ։ Համանուսավ նախատեսված նախագահը կարող է օրենքը ստորագրել 21 օրյա ժամկետում կամ այդ ժամկետում դիմել համանդրական դատարան։ Երկրորդ տարբերակից էլ չօգտվելու դեպքում համանուսությունը նախատեսում է, որ ազգային ժողովը այդ ժամկետը լրանալուց հետո էլ 5 օրյա ժամկետում կարող է ինքը ստորագրել եւ հրապարակել եւ իրավունքի ուժով այդ օրենքի նախագիծը կմտնի ուժի մեջ։ Դեռ մոտ 20 օր ժամանակ ունի հանրապետության նախագահը, գուցե մտքափոխվում է, գուցե դիմում է սահմանադրական դատարան, չեմ կարող իր փոխարեն պատասխանել։ Ընդհանրապես մենք պայմանավորվածություն, որ նա օրինակ չի էլ դիմել։ Պայմանավորվածություն ես տեղյակ չեմ, այսինքն եթե ես տեղյակ չեմ, ուրեմն առնվազն խմբակցության մակարդակով որևէ քննարկում պայմանավորվածություն չի եղել, եւ հետեւաբար մենք էլ կսպասենք, եթե ժամկետը կլրանա եւ հանրապետության նախագահը չի ստորագրի եւ չի դիմի նաեւ սահմանադրական դատարան, բնականաբար ազգային ժողովի նախագահը համաձայնությամբ իր ընտրված դիազրությունների շրջանակում իրականացնի իր գործառույթը։ Մենք միևնույնն է հայտարարել ենք, որ համաձայնության փոփոխությունների ուժով արդեն 3 դատավորների պաշտոնավարումը դադարեցվել է, ինչպես նաև համաձայնական դատարանի նախագահի դիազրություններն են որպես նախագահ դադարել, իսկ 3 փոփոխությունները պարզապես սահմանում էին թափուր տեղերի առաջադրման ընթացակարգը, որ սուբյեկտները հերթականությամբ ինչպես պետք է առաջադրեն, ինչ ժամկետում պետք է առաջադրեն, ինչպես նաև այդ դատավորների, պաշտոնաթող դատավորների ճոշակի անցման ընթացակարգը, այսինքն այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, եթե օրը 21 օր հետո ուժի մեջ մտնի այդ օրենքը, 21 օր հետո կկարգավորվի բնականաբար պաշտոնաթող դատավորների ճոշակի հարցը, ինչպես նաև 3 առաջադրող սուբյեկտների առաջադրման գործընթացը։ Այդ առաջադրումը 2 ամսյա ժամկետում էր, ոչ թե պետք է ընտրեին 2 ամսում, այլ 2 ամսյա ժամկետում դեռ նոր տեխնացումներ պետք է առաջադրեին, եւ այդ տեխնացումների առաջադրումն էլ դեռ իրենից չի ենթադրում, որ այդ դատավորները պարտադիր կընտրվեին։ Ուստի օրինակ չգիտեմ 3 տեխնացու առաջադրվի, պայմանական ասած 1-ը չի ընտրվում եւ կրկին այդ առաջադրող սուբյեկտը նորից առաջադրվի։ Այսինքն դուք ասում եք, որ մինչև սեպտեմբեր ընտրություն չի լինի սահմանադրականի դատավորների թվում։ Ամենայն հավանականությամբ այո, որտեղ ժամկետները այս պահին այդպես են հոշում։ Մինսկի խմբի համանախագահները Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետ առանձին ապա համատեղ տեսակոնֆերանսից հետո հայտարարել են, որ նրանց հետ քննարկել են տարածաշրջանում հանրային առողջապահական վիճակը, Լեռնային Ղարաբաղի հակամարտության ներկայիս դինամիկան եւ խաղաղության գործընթացի հաջորդ քայլերը։ Եռանախագահները շեշտել են բովանդակային բանակցությունների եւ խաղաղության մտնոլորտի կարեւորությունը։ Նրանք դրական են գնահատել տեղում իրավիճակի համեմատաբար կայունությունը և գոհունակություն են հայտնել, որ կողմերը շարունակում են կիրառել ուղիղ հաղորդակցության ուղիները լարումից խուսափելու համար։ Զորապ Մնացականյանն ընդգծել է Ադրբեջանի կողմից հնչեցվող ռազմատենչ և ապակառուցողական հայտարարությունների անթույլատրելիությունը, նշելով, որ դրանք վնաս են հասցնում խաղաղ գործընթացի միջավայրին և խոչընդոտում ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու հանձնառության իրականացմանը։ Միևնույն ժամանակ նախարար Մնացականյանը կարևորել է Արցախի ժողովրդի համապարփակ անվտանգության շարունակական ապահովման անհրաժեշտությունը, այդ թվում ազատ և անվտանգ տեղաշարժի միջոցով։ Այժմ էլ կորոնավիրուսի օրվա տվյալները 500-ից ավելի նոր դեպք, նույնքան էլ առողջացած 1 տասնյակ մահ։ Այսպիսով ամփոփելով հունիսը, դրությունը մնում է ծանր, ամբողջ ամսվա ընթացքում միայն 1 օրը 200-ից պակաս դեպք գրանցվել, այն էլ թեստերն էին քիչ։ Եթե հունիսի 1-ին վերակակիրների թիվը 9400 էր, այսօր արդեն 26000-ից ավելի է, 1 ամսում 16000 մարդ է վարակվել։ Անցած օրվա ընթացքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 523 նոր դեպք, 515 մարդ առողջացել է։ Այսպիսով Հայաստանում մարտի 1-ից ի վեր գրանցված դեպքերը հասնում են
26.065-ի, որոնցից 14.563 նապաքինվել են։ Մավան նոր դեպքերը 10 են, նրանցից ամենաերիտասարդը 62-ամյակին։ Բոլոր մահացածներն ունեցել են քրոնիկ հիվանդություններ։ Մինչև օրս կորոնավիրուսից Հայաստանում 453 մարդ է մահացել։ Հուլիսի 1-ի տվյալներով Մավան ևս 2 դեպք է գրանցվել, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 149 է։ Նախարարի մամուլի խոսնակը համեմատում է կատարված թեստերի քանակը ու դրական ախտորոշումը և ասում, հիվանդության թվերի էական նվազման մասին խոսելը դեռ վաղ է։ Երեկվա դրությամբ մենք կատարել ենք 1821 հետազոտություն և դրական արդյունք ստացել ենք 523։ Իրականում չնչի նվազում, եթե թվերը համեմատենք նախորդ օրի հետ, կա որտեղ 2200-ի դեպքում օրինակ 750 թեստ ենք ստանում, մի փոքր է կարելի ասել կա նվազում, բայց դա որևէ այսպես գնահատական տալու առիթ չի մեզ համար, որովհետև դինամիկան դեռ պետք է ուսումնասիրել, հասկանալ ու վաղը գնահատականներ տալ։ Կորոնավիրուսից այս պահին փաստացի բուժվում է 10,900 մարդ, ընդհանուր առմամբ կատարվել է 11,665 թեստավորում։ Ժամը 9-ի դրությամբ ունեցել ենք 32 քաղաքացի տանը և 132 քաղաքացի, ովքեր արդեն հաստատվել են տրիաժ կենտրոններում, այսինքն են կենտրոններում, որտեղ իրենց մոտ ախտորոշվել է կորոնավիրուսը, և իրենք արդեն պետք է տեղափոխվեն հոսպիտալներ, հա, վերապրոֆիլավորված հենց կորոնավիրուսային հիվանդություն սպասարկող։ Ընդհանուր թիվը նրանց, եթե ասեմ, 164 է ստացվում։ Հիմա նրանց մեջ կա այնպիսի, ովքեր որ հոսպիտալացման կարիք ունեն, բայց ազատ տեղեր չկա։ Ոչ, իրենք շատ անհապաղ հոսպիտալացման պացիենտներ չեն, եթե նրանք իրենց սատուրացիան, հա, որտեղ հիմնականում դրանով որոշվում, բայց ամեն դեպքում կա ցուցումը իրենց հոսպիտալացնելու, և մինչև արդեն օրվա ավարտ այս թիվը արդեն կավարտվի, գործընթացը շարունակվի, վաղը կունենանք արդեն նոր պացիենտներ, և այդպես շարունակվի։ Մի քանի օրից Եվրամիությունը 15 պետությունների առջև կբացի սահմանները հետխորթային երկրներից, այս շարքում միայն Վրաստանն է, որտեղ մինչև օրս դեռ 1000 դեպք չի գրանցվել, մոտ 950 է։ Հարևան երկրում հաշվում են խիստ կարանտինի տնտեսական հետևանքները։ Շուրջ 2 ամիս շարունակված լոկդաունից հետո Վրաստանի կառավարությունն ամփոփում է երկրի տնտեսության հիմնական ցուցանիշները, փորձելով իմի բերել գրած կորուստները։ Վրաստանի ազգային վիճակագրական գրասենյակի գեոստատի գործադիր տնօրեն Գոգիտա Թոդրաձեն նախորդին Թբիլիսիում հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ պնդում էր, որ 2020 թվականի առաջին 5 ամիսներին երկրում տնտեսական անկման ծավալները գերազանցել են 5%-ը։ Մեր կողմից հավաքագրված նախնական տվյալների համաձայն մայիս ամսին 2019 նույն ամսվա համեմատ համախառն ներքին արդյունքի աճի տեմպերը որոշակիորեն նվազել են, և երկրում 13.5%-ի տնտեսական անկում է արձանագրվել։ Տարվա առաջին 5 ամիսների կտրվածքով անկումը կազմել է 5.4%, հայտարարում էր Վրաստանի ազգային վիճակագրական գրասենյակի ղեկավարը։ Կորոնավիրուսի համաճարակի բռնկումից ի վերս Թոդրաձեի անկում է արձանագրվել Վրաստանի տնտեսության գրեթե բոլոր ոլորտներում։ Արկա միտումը հետևյալն է, անկում է արձանագրվել տնտեսության գործնականում բոլոր հատվածներում, ամենազգալի անկումը մենք արձանագրել ենք շինարարության, առևտրի, տրանսպորտի ոլորտներում, հյուրանոցային և ռեստորանային սեկտորներում, անշարժ գույքի շուկայում, նաև մշակույթի և տուրիզմի ասպարեզներում, հայտարարում էր գեոստատի ղեկավար Գոգիտա Թոդրաձեն, որպես հետևանք ըստ վրաց պաշտոնյայի կտրուկ կերպով նվազել են նաև արտաքին առևտրի ծավալները։ Արտահանման ծավալները երկրում նվազել են 30, իսկ ներմուծման ցուցանիշները 35%-ով, զգալիորեն նվազել է նաև մանրածախ առևտրի ծավալը, ինչին նպաստել է նաև զբոսաշրջիկների թվի կրճատումը, նշում էր Վրաստանի ազգային վիճակագրական գրասենյակի ղեկավարը։
Այսպիսով Վրաստանի կառավարությունը երեք արձանագրեց, որ երկրի տնտեսությունը 3-րդ ամիսն անընդմեջ անկում է ապրում մարտին, երբ Վրաստանում արտակարգ դրություն հաստատվեց և խիստ կարանտինային միջոցառումներ սահմանվեցին, տնտեսական անկման ցուցանիշը 2.7% էր կազմել, ապրիլին արդեն հնայի անկումը Վրաստանում կազմեց 16.6%. Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանն է Գյումրիում, ճանապարհաշինության նոր ծրագրի մեկնարկն է։ Վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկի վարկային միջոցներով այսօր Գյումրիում տրվեց փողոցաշինության ծրագրի երկրորդ փուլի մեկնարկը։ Սեխերու բանակյատ բերը, 15 փողոցներ է, Ոզանյան, Գարսի խեջուղի առաջի նրկան, Ստեր Գավրիլյան փողոց, Այգաբացի քյուրոջ շար, Դաշտենցի փողոց, Միասնիկյան, Մադնիշան, Մազմանյան, Սունդուկյան, Ատարբեկյան, Պուշկին, Թումանյան, Մայակովսկի։ Այս տարի միայն վարկային այս ծրագրով Գյումրիում 11 կիլոմետր ճանապարհ կհիմնանորոգվի։ Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանի խոսքով կառավարության սուբվենցիոն ծրագրով ևս փողոցներ կնորոգվեն։ Սուբվենցիոն ծրագիրը, որը 17 փողոցներ է, մենք շուտով կունենանք արդեն արձանագրություն, կառավարության համաձայնությունը և մրցույթները կհայտարարենք։ Դա նույնպես շատ կարևոր է, որովհետև դա փողոցները, փողոցի հատվածները, փոքրիկ հրաբարակները ունեն, որոնք 3 կիլոմետր եւ քանի ճանապարհ։ Ուրեմն 13 կիլոմետր սա է, ուրեմն ՎԶՊ-ն է, 6 կիլոմետր ուրեմն սուբվենցիոն ծրագիրն է եւ երևի թե 3 կիլոմետր կլինի համաշխարհային բանկը։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանն էլ հավելեց, որ Գյումրիից բացի ճանապարհաշինական այլ մեծ ծրագրեր ևս մեկնարկել են։ Վանաձորն ու Գյումրին իրար կապող ճանապարհն է նորոգվում, ուսումնասիրվում է նաև Ալագյաս-Արտիկ ճանապարհահատվածը։ Մոտ 30 կիլոմետր ճանապարհ, որը հնարավոր է միջին նորոգման բարեկարգել, հիմա մեր գործընկերները, մեր աշխատակիցները այնտեղ աշխատում են։ Եթե եզրակացությունը լինի, որ միջին նորոգման հնարավոր է այնտեղ աշխատանք կատարել, մենք այս տարի կսկսենք և կավարտենք նաև այդ ճանապարհը։ Այս պահին Գյումրին Երևանին կապող հիմնական ճանապարհի հյուսիսարավ մայրուղու շինարական աշխատանքները չեն ընթանում։ Թե երբ կվերսկսվեն աշխատանքները, նախարար Պապիկյանը չկարողացավ հստակ ժամկետ նշել, քանի որ հարուցված քրեական գործեր կան։ Դե գիտեք, բարդություններ կան, բարդությունները կապված են նրա հետ, որ նախ մի կողմից առանց փորձաքննության մենք չենք կարող նոր կապալառու ընկերություններ գրավել, և քանի որ քնչական կոմիտեն զբաղվում է այդ աշխատանքներով, հիմա որոշակի հարցեր կան, որ այս փուլում դեռ չենք կարող առաջ շարժվել։ Միևնույն ժամանակ միջազգային արբիտրաժում կառավարության աշխատակազմի համապատասխան խումբը զբաղվում է արբիտրաժային դատական պրոցեսով, չինացիների հետ, Սինոհիդրո ընկերության հետ խնդիրը կանում է նրանում, որ հունվարին նրանք գնացել են նշելու իրենց ամանորը և հայտնի համավարակի պատճառով այս փուլում դեռևս չեն կարողացել վերադառնալ։ Լրատվական կենտրոնի հաջորդ թողարկումը ժամը 16:00-ին։